Մոգիսալմեդիտ։ Ողջույն, ես քաղաքացիական կրթության մանկավարժ Շորենա Տաբատաձեն եմ։ Այսօրվա մեր դասի թեման վաղ ամուսնությունն է։ Ամուսնությունը երկու չափահասների միջև կամավոր որոշում է ամուսնության վերաբերյալ։ Եթե ամուսնությունը վաղաժամ կամ հարկադրված է, ապա այդ դեպքում երիտասարդը զրկվում է այդ իրավունքից։ Համաձայն ՄԱԿ-ի կոնվենցիայի անչափահաս են համարվում մինչև 18 տարեկան բոլոր անձինք։ Հետևաբար վաղ ամուսնությունը դա մինչև 18 տարեկանի պաշտոնապես կամ ոչ պաշտոնական ամուսնությունն է։ Ներկադրությամբ Վրաստանում վաղ ամուսնությունների վերաբերյալ պաշտոնական տվյալներ չկան, քանի որ հիմնականում ամուսնությունների մեծ մասը չի գրանցված։ 20-24 տարեկան կանաչ շրջանում ամուսնական հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ վերջիններից 14% ամուսնացել է մինչև 18 տարեկան հասակը։ Վաղ ամուսնությունը սահմանափակում է երիտասարդների իրավունքը, սա վերաբերում է ինչպես աղջիկներին, այնպես էլ տղաներին, սակայն հարկ է նշել, որ հիմնականում սահմանափակում են կանաց իրավունքները։ Վաղամուսնությունը կարող է ընկալվել որպես բռնություն, քանի որ ընտանիքում իրենց կատարած աշխատանքը ուղղակիորեն չի համապատասխանում այդ տարիքի զարգացման և ֆիզիկական տվյալներին։ Հատկանշականն այն է, որ վաղ հասակում հղիությունը և ծննդաբերությունը խախտում է անչափահասի առողջական իրավունքը և հաճախ խանգեցնում է շատ վատ արդյունքների։ Ինչն էլ ամենակարևորն է, վաղ ամուսնությունը անչափահասից խլում է կրթություն ստանալու իրավունքը։ 2011-2015 թվականներին Վրաստանում անցկացված հետազոտությունների համաձայն բազային կրթություն չի ստացել մոտավորապես 7367 աղջիկ։ Վաղ ամուսնությունը հիմնականում պայմանավորված է լինում տնտեսական վիճակով, ինչպես նաև հասարակությունում տարածված գենդերային կարծրատիպերով։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործադիր տնօրեն Նատալիա Կանեմը նշում է, որ գնալով շատերն են բացասականորեն վերաբերում վաղ ամուսնությանը և աջակցում այդ պրակտիկայի վերացման գործընթացին, որպեսզի աղջիկներին տրվի կրթության իրավունք և լիարժեք հասարակական կյանք ունենալու հնարավորություն։ Պետությունը ընդդեմ վաղաժամ ամուսնության մի շարք միջոցառումներ է անցկացնում, որոնցից ամենակարևորը 2017 թվականին քաղաքացիական օրենսգրքի փոփոխությունն է, որի համաձայն մինչև 18 տարեկան հասակում ամուսնությունը հանցագործություն է, իսկ մինչև 16 տարեկանի հետ սեռական հարաբերություն ունենալը քրեական հանցագործություն, որի 7-9 տարով ազատազրկմամբ է պատժվում։ Կարևոր է, որ պետության հետ համատեղ հասարակությունն էլ իր ձայնը բարձրացնի ընդդեմ վաղ ամուսնության պրակտիկայի։ Օրինակ, Վրաստանում եղել է նման դեպք, երբ Գարդաբանի շրջանում աշխարհագրության ուսուցիչն իր սոցիալական ցանցում բողոքել է ամուսնության նպատակով աշակերտի առևանգումը։ Վերջինիս հաջորդել է հասարակության արձագանքը, տեղացիների մեծ մասը ուսուցչից պահանջել է ջնջել գրառումը և ներողություն խնդրել, իսկ որոշ երիտասարդներ նրան աջակցելու նպատակով տեսահոլովակ են նկարահանել և բողոքարկել վաղ ամուսնությունը։ Այնպես որ տեղեկացվածությունը շատ կարևոր է վաղաժամ ամուսնության հարցում և այն, որ տվյալ պարագայում պետության հետ համատեղ հասարակությունը նույնպես պետք է ձայն բարձրացնի։ Բոլորս պետք է գիտակցենք, որ ամուսնությունը մեծահասակների իրավունքն է։